csak ne én akarod hinni, de meg megüszmöm. Már egy ez. Լոռու մարզում հունվարի 1-ից մինչև օրս գնացվել է 17 արտակարգ դեպք։ Այս մասին հաղորդում է Լոռու մարզի փրկայական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնը։ Կրսեր հրահանգիչ Վահե Անտոնյանը նշում է, որ հունվարի 1-ին գրանցվել է հրդեհի քաղաքացուն օգնություն ցուցաբերելու արգելափակման մեկական դեպքեր։ Տնական օրերին փրկարար ծառայության աշխատակիցները զերծ չեն մնացել նաև կեղծ կանչերից։ Դեկտեմբերի 31-ից մինչև այսօր Լոռու մարզում գրանցվել է ընդհանուր առմամբ 17 դեպք, որից հրդեհի 4 դեպք, մեքենաների ձյան մեջ արգելափակման 6 դեպք, 1 ճանապարհատրանսպորտային պատահար, 5 կենցաղային դեպք և 1 մեքենայի քարշակում։ Մի հատ ճանապարհատրանսպորտային պատահարի կեղծ կանչ ենք ունեցել։ Իսկ ինչ վերաբերվում է ավտոճանապարհներին, տոնական օրերին առատյան պատճառով որոշ միջհամայնքային ճանապարհներ փակ են եղել։ Հատկապես հունվարի 4-ին ժամը 20-ից ձնաբքի պատճառով Վանաձոր-Երևան ավտոճանապարհի Ծիլքար համայնքի սկզբնամասում մեքենաները մնացել են խցանման մեջ։ Դեպքի վայր են ժամանել Արագածի և Սպիտակի փրկարարներն ու ճանապարհային ոստիկանները, ովքեր հատուկ քարշակների օգնությամբ կարողացել են մեքենաները դուրս բերել այդ իրավիճակից։ Իսկ ներկայումս Լոռու մարզի բոլոր ճանապարհները անցանելի են, տեղեկացնում է Լոռու մարզային փրկայական վարչությունը։ Իհարկե այս տեղեկությունները կարող է արագ փոխվել կապված եղանակային փոփոխությունների հետ, ուստի որևէ տեղ մեկնելուց առաջ անհրաժեշտ է 911-ից տեղեկանալ տվյալ ճանապարհի վիճակի մասին։ Այս տարի զոհեր և վիրավորներ չունենք, յուրախություն մեզ և մեր ժողովրդի, դեպքերն անցել են առանց տուժածների։ Կատարվել են ճանապարհի մաքրման, մշակման աշխատանքներ, համապատասխան միջոցներ են ձեռք առնվել, մեքենաները դուրս են բերվել արգելափակումից, խցանումները վերացվել են։ Ունեցել ենք 1-2 դեպք կապված ջրամտակարարման և գոյուղաջրերի հետ կապված վթարների հետ կապված ահազանգեր։ Տնական օրերին փակ են եղել Ստեփանավանի տարածաշրջանի Ուրասար և Կատնախբյուր, Տաշիրի տարածաշրջանի Բլագադառնո և Կատնառատ միջհամայնքային ճանապարհները։ Այս ճանապարհներին անգամ մեքենաներ են մնացել։ Դեպքի վայրում աշխատել են պետական բոլոր կառույցները։ Դժգոհություններ վարորդների կողմից հիմնականում չի եղել։ Մինչև անգամ փրկարարի համբավ ստացած ճանապարհային ոստիկանի լուսանկարը դարձել է համացանցային իսկական հիթ։ Վաչե Մատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։